Էսի էս ձայնայինը, ժողովուրդ ջան, վերաբերում է ինձ եւ ընկեր Գագիկ Ծառուկյան։ Ուրիշ ոչ մեկին։ Հենա դեմս նստած ա, ես եմ, Քրիստիկն ա ու ինքն ա, ուրիշ մարդ չկա։ Էսի խիստ, այն որ ասում է գաղտնի ձայնագրությունը վերաբերում է ինձ ու Գագոյին, խնդրում եմ ուրիշ ոչ ոք չլսի։ Ուրեմն, Գագոյ, Քրիստիկ, դու էլ լսի։ Ես այդպես էլ չկարացա հասկանալ քո պատկեր։ Էտա բոյով, ջանով, բուսաթով, մուսկուլնի, առյուծնի, պահում ես, Գագոն բարի մարդ ա, էսա, էնա եւ այլն։ Բայց ես չհասկացա քո կերպարը։ Ամենայն անկեղծությամբ։ Իմ մոտ տպավորությունն ա, որ դու մեկ էլ մի հատ քաղաքապետարանում բոզի տղա ունենք, Վահան Ավագյան։ Ինձ թվում ա դու եւ այդ անձը, այն որ ասում ա, միևնույն գործարանի արտադրանք եք։ Էն էլ ա ապերախտ, անբարոյականի զավակ, դու էլ։ Հիմա հիմնավորեմ։ Էդ որ հելել ես, չգիտեմ, Ռոբին չես սիրում, Ռոբերտ Քոչարյան եւ այլն, ասում ես ես Ռոբերտ Քոչարյանի չեմ միանալու եւ այլն եւ այլն։ Գագոյ, քո բիզնեսի ծախկումը Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիներն էր։ Այդ քո բիզնեսը հարյուրապատկվեց Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիներ։ Իհարկե ինքը տեղից օգտվում էր, բայց իհարկե դու էլ էիր օգտվում։ Դու բացեցիր բազում ագլջկներ, այդ ագլջկների գազը ձրի քեզ էր տվեցվում, դու ծախում էիր միլիարդները, դնում էիր ջեբդ։ Ռուսների սպանեցիր, զինվորականների, մարսվավ գնաց։ Քո Գագիկ բռնաբար կերպարը Ռոբերտ Քոչարյանի վճռաբեկ դատարանը ասեց՝ դու մարդ չես բռնաբարել, դու արդար ես։ Էն կողիները բռնաբար էին, դու չէ, ես չեմ կարող հասկանալ, Սովետական Միության ժամանակ բռնեին ոստիկանի, միլիցիոների գլխին սարքեր, իսկ դու միլիցիոներ էիր։ Այդ աղջկան, այդ ռուս կնանիքին բռնաբարելու ժամանակ, քո թայֆով։ Ուստի սովետական դատարանը, գերագույն դատարանը քո գլխին չէր կարա սարքել, որովհետև դու քաղաքական դիսիդենտ չէիր, դու Պարույր Հայրիկյան չէիր, որ ասեն գլխին սարքեց, տարան խեշ մարդուն մտցրին ծակը գնաց։ Չէ, դու բռնաբարիր այդ ռուս կնանիքին։ Դրանից հետո Ռոբերտ Քոչարյանի դատարանը քեզ արդարացրեց, դասեց, որ դու մասնակցել ես ընտրությունների, դառնայ ԲՀԿ-ի լիդեր եւ այլն եւ այլն։ Հետո թքեցի Ռոբերտ Քոչարյանի ամանի մեջ էլ, ասում է, իրաց ամանի մեջ էլ աղ չկար, համ չկար։ Հետո անցար Սերժին, եկավ Սերժը։ Սերժի հետ էլ յոլա չգնացիր, հելա ասեցի, պասմատից է Յասետրինա, խնամուց հետ բռնած, Քրիստիկ հիշում ես, խնամուց բռնած գլխով անում։ Հելան բամփին գլխից։ Գառլխի քսին մի կողմ, էլի զատնի դրիր։ Գասպարյան Վովայի նման մարդուն քսի տվին վրեց։ Ծիծեռնակաբերդում փչացրեց, տարբեր տեղեր փչացրեց, ասֆալտին պարկավ Նարիրան, որ քո համար ես ինչ էր անի եւ այլն։ Բաներ խոստովիր չարիր։ Եկավ տղեկի բանակի ժամանակը, այն մեծի, նվերիկի, որ նվեր այս ազգին։ Չգնաց բանակ, պիտի գնա ռուսական զորքի, ռուսական զորքերն ասին, այ մարդ, էսի հանցագործ ա, ուր եք բերում։ Պիտի գնար հայկական բանակ, հանեցիր հիվանդ արգանդի մինինգից եւ ազատեցիր։ Չնայած մարդ բռնաբարելուց, դե հորից ա սովորել, մարդ բռնաբարելուց, գնդակահարելուց, սպանելուց տղետ առաջի տեղում էր։ Բայց հիմա շնորհակալություն Լուկաշենկոյին, գնացել է Բելառուսա, մնացել է այնտեղ։ Հետո եկավ Նիկոլը։ Նիկոլը քեզ հնարավորություն տվեց բիզնեսները քո շարունակելու, ծաղկացնելու, հյուրանոցի լիցենզիա տվել քեզ խաչմերուկներում հնի եւ նորի մի շենք կա բոլորին հայտնի, Կինոմոսկվայի դեմը, հյուրանոցի լիցենզիա, որը որ իրավունք չունեին տալու, այդտեղ որ պաժառ ընկնի, պաժառի ավտոբուսակալու, ես էլ չգիտեմ։ Հիմա հենց ասում ես, ես ընդդիմադիր եմ Նիկոլի համար։ Հետո ալնում հայտարարում ես, ասում ես, այդ ցեմենտի զավոդը, որը որ կա, ես ձեռք եմ բերել օրինական ճանապարհով։ Գագո, դու չես ամաչում։ Այդ սեմ զավոդը քեզ ով ա տվել։ Այո, Քրիստիկ, ապրես, Ռոբերտ Քոչարյան։ Վազգենի աղբոր ձեռից առան տվին քեզ։ Կոպեկներով, կարելի ասել անվճար։ Ու քո ցեմենտի խաթեր պարսկական ցեմենտի վրա վետո դրին, այնց հարկեր դրին, որ Պարսկաստանից ավելի որակյալ եւ ավելի մաչելի ցեմենտ չմտնի Հայաստան, որ դու քո ցեմենտը ծախես։ Այդ նույն քաղաքականությունը արել է Ռոբիկը, այդ նույն քաղաքականությունը արել է Սերժիկը, նույն քաղաքականությունը քո համար վարում է Նիկոլ Փաշինյանը։ Այսօր դու ընդդիմադիր ես բոլորի, հա, դա կողմ ես տրեշի տեղ։ Էս ինչ օպերախտ, էս ինչ անբարոյականի զավակ ես դու, Գագո։ Էդի ես չեմ ասում, էդի դու ես ասում։ Դու ես էլ հայտարարել, չէ՞, հայտարարել վիդեոն կա այն կարճաթև մայքով, որ իմ հոբարեն քալ հետ գցողը անբարոյականի զավակ է։ Հիմա այսօր ասում ես ես ընդդիմադիր եմ Նիկոլի։ Ես կուլտուրական եմ խոսում, ոչ մեկի քֆուր չեմ անում, որ մաքսիմում համեն կողմը, համեն կողմը, համեն կողմը ես զայրայինը տարածի, որ ազգ աշխարհը տենա քո վիշվածք պատկերը, քո ստախոս, քո տղամարդկային որակավորումից զուրկ, ոչ իա խոսքի տերը անձնավորության կերպար, իմ ասում ես Օլիմպիական կոմիտեի նախագահից ինձ ուզում են հանել, քեզ մի վայրկյան շուտ պիտի պաշտոնից հանել։ Հիմա եթե Նիկոլ Փաշինյանի զինվորական դատախազը զինվորական դատախազն էր, պիտի անմիջապես քրեական գործ հարուցեին, քո այն փոքր կոլխոզի ծղու վրային, ումը որ դու բանակից ազատել ես, այն բժիշկների վրա եւ այն զինկոմիսարիատի աշխատողների վրա, որոնք որ քո տղուն ազատել են, երկրորդ տղուն, պարտադիր զինվորական ծառայությունից։ Նիկոլը որ Նիկոլը հիմա պիտի կանչի զինվորական դատախազն, ասի քեզ 72 ժամ ժամանակ, այդ քո թրքան կով տղուն բանակ զորակոչելու համար։ Եթե չէ զինվորական դատախազ, դու ես գնում դրա տեղը ծառայելու։ Հակակոռուպցիոն կոմիտեի ձեռն եմ տալեմ քեզ։ Ընդամենը 24 ժամ հետո քո կոլխոզի ես տղուն կաքսորեն բանակ։ Ու դու դուրս կգաս քաղաքական պայքարից հանուն քո իմբիցիլ կոլխոզի ես տղու։ Դու ես ուղղակի զարմանում եմ, որ չեն անում, հետևաբար ձեռ ա տալի քո նման իմբիցիլի ներկայություն, ինչքան որ մի հատ էլ ալեհեր պիծա քառատող էր արտասանում քո համար, տպավորություն էր, որ Նիզամին ա դեմդ կանգնած, կամ Լերմոնտովը, Պուշկինը քո համար բանաստեղծություն էր գրել, դեմդ էլ արտասանում էր, դու էլ մեծ լուրջ դեմքով լսում էիր, մտնում թե հասկանում ես, հա, Օմար Խայամն էր։ Լավ, դու երբ ես մարդ դառնալու։ Երբ հա քո մեջ երևալու տղամարդկային ջիղ, որ մեկի ամանից աղբյուրից որ հաց ես ուտում, մեջը չթքես։ Բացառվում ա։ Բացառվում ա։ Ախր սխալ ա դուրս գալում, էլի ես բոլորին կռնում եմ, բացի քեզնից։ Սա իմ վերջին կուլտուրական ելույթն ա քո հասցեին։ Վերջին։ Մյուսը արդեն կլինի այնպես, ինչպես ես անդրադառնում եմ Քոչարյանին, Նիկոլին, Տաշիրին, մյուսներին, որտեղ ճիշտ դուր չի գալ, էլի ես մյուսներին դեռ բմբլահալ եմ անում, քո նկատմամբ կուլտուրական վերաբերմունք ա։ Սուրեն Սուրենյանց լսում ես, լսում ես, չէ՞, էդ լավ ա որ լսում ես։ Եվ ես հորդորում եմ բոլորին այս ձայնագրությունը մաքսիմալ տարածել, որպեսզի ժողովուրդը հասկանա, որ քո վրա հույս դնել չի կարելի, դու միշտ թռել ես, գործը կեսից թռել ես։ Քո ոչ մի խոսքի չի կարելի հավատալ, դու ոչ մեկի հետ մինչև վերջ չես գնացել։ Սերժի հետ գործարքի մեջ մտած, վրից թռար։ Քոչարյանի հետ գործարքի ես մտել, ասում ես, ես պատրաստ եմ բոլորի հետ միանալ, բայց Քոչարյանը չլինի։ Արա, դու Քոչարյանով ես դառել իսան։ Իմ աչքի լույսը չի Քոչարյանը։ Ու այս քո, հիմա Նիկոլն ես բան ասում, դու այսօր քո բիզնեսները որ ունես, էլի շնորհիվ այդ ծալապակասի։ Ես չեմ կարող քո կերպարը հասկանալ։ Ով ես դու։ Դու քաղաքական աղբ ես, որը ժամանակ առ ժամանակ նետվում է դաշտ։ Քաղաքական օգտագործված ապահովիչ, բայց ծակ։ Ծակ։ Ադրբեջանական արտադրության անորակ ապրանք։ Խնդրում եմ սա մաքսիմալ տարածել, որպեսզի մաքսիմալ այն մարդը, որ ուզում է գնա դոդին ձեռ տա, նա ցելը կսի բռնի, այս մարդը ինչեր արել, քանիսի տուն ա քանդել, քանիսի ձեռից ա բիզնեսը խլել, հասցրել ինքնասպանության, ինչ ա արել առնջի ժողովրդի գլխին, սաղի ձեռից հողերը խլել, կալվածները խլել, բիզնեսները խլել, մտել բիզնես ձեռերից առել, եւ այլն, եւ այլն, եւ մենք ախր սիստեմատիկ անդրադարձել ենք քո մարդ տեսակին։ Գագիկ բռնաբար։ Ես հասկանում եմ, այդ բռնաբարության ժամկետներն անցել ա, դատվածությունը մարվել ա, հանվել ա, այո։ Այդ առումով, բայց խոսքը վերաբերում է արդարացման դատավճռին։ Ումով դու արդարացվաս։ Նույն Քոչարյանով։ Այսօր դու Քոչարյան ես բան ասում։ Այսօր դու Նիկոլ ես բան ասում, որ քո տղեկին բանակ չի տարել։ Թողեցին, որ բացասպան տղեկ երկրից փախնի։ Չփախնի, նստի ու գնա։ Վերջի մասին վայ գնաց։ Փաստաբանը տվել լավ թֆուր կերա, որ պիտի հետ գա։ Բախի չի եկել մինչև մանավերիկդ։ Հա? Մի տարի առաջ պիտի հետ եկած ածելներ։ Այդ վիժվածք այդ մարդասպան բոզի տղեն։ Է, Գագո, Գագո։ Սուրեն Սուրենյանս էլ մարդ ես գցել։ Մի հատ էլ ասում է Թևանյանին բռին տարալ։ Մարդ ես գցել, հա? Հետա բան ես էցեմ, ընտրությունների, Լենական մասնակցեց եք ընտրությունների, Սուրեն Սուրենյանս, ոտերս կերակ, Էջմիածինում մասնակցեցիք, ոտերս կերա, էլ ուր ես եկել, Սուրեն Սուրենյան։ Ուր։ Դու արա խմի մտա, դե արա խմի լգի քնի, մի արի մտի քաղաքական պայքարի մեջ։ Սա իմ վերջի ձայնային էր, կուլտուրական հասցեագրված քեզ։ Գագով։ Տարածեք ժողովուրդ։